Օրերս Իջևան բժշկական կենտրոնից ոստիկանության Իջևանի բաժին հաղորդում ստացվեց, որ պատրված արնահոսող Վերկ գանգի բաց կոտրված կախտորոշմամբ իրենց մոտ բուժօգնությանը տեղափոխվել մի երիտասարդ։ Ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողների անհետաձգելի միջոցառումներով պարզվեց, որ երիտասարդին կացնով մարմնական վնասվածքներ է պատճառել 31-ամյա մի տղամարդ։ Նա փետրվարի 1-ին հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք կացինը հայտնաբերելու ուղղությամբ։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ դիտավորության պարզ ուշչությանը ծանր վնաս պատճառելու հատկանիշներով, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։